Ձեզ այն յուրաքանչյուր արժանի ապրել հարուստ և զարգացող քաղաքում, ունենալ աշխատանք և վստահություն երեխաների վաղվա հանդեպ։ Ես ուզում եմ նոր շունչ տալ Գյումրիի տնտեսությանը, դարձնել քաղաքը արտաքին ներդրումների համար առավել գրավիչ։ Ես կարող եմ գամել կառավարության ուշադրությունը դեպի Գյումրին և գյումրեցիները։ Ընտրիր զարգացող և կայուն ապագա։ Կանգնիր իմ կողքին և փայլենք միասին դեպի մեր երազած Գյումրին։ Արման Սահակյան, գիտեմ, կարող եմ տանեմ։ Առողջ մարդը բնության ամենաթանկ ստեղծագործությունն է։ Այս մտքով առաջնորդվելով է ազգային ժողովի պատգամավորության թեկնածու Արման Սահակյանը նախաձեռնել հանդիպումների շարք Շիրակի մարզի առողջապահության ոլորտի ներկայացուցիչների հետ, փորձելով ծանոթանալ վերջիններիս հետ ու տեղեկանալ ոլորտի խնդիրներին։ Հերթական հանդիպումը Գյումրու ուռուցքաբանական դիսպանսերում էր։ Այստեղ ևս Արման Սահակյանը շատ ջերմ ընդունելության արժանացավ։ Մենք բոլորս, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, պետք է մտահոգ լինենք ոչ միայն Գյումրի քաղաքում, այլ նաև բոլոր Հանրապետության բոլոր մարզերում, թե ով ընտրում ազգային ժողովի պատգամավորները, որովհետև այդ 131 անձից է կախված, թե ինչ ծրագրեր են կազմում, թե ինչ օրենքներ են ստեղծում, ինչ օրենքներ են հաստատում, որոնցով մենք պետք է աշխատենք և ղեկավարվենք։ Չնայած այն հանգամանքին, որ ուռուցքաբանական դիսպանսերի անձնակազմը քաջատեղյակ էր Արման Սահակյանի գործունեությանն ու ներկայացրած ծրագրերին, այնուամենայնիվ տնօրեն Վալերիկ Շիրինյանը մի քանի խոսքով ներկայացրեց վերջինիս։ Ինչպես ես ջավախտից եկա և իմ կյանքը կապեցի Գյումրի քաղաքի հետ, նույնը որոշել է պարոն Սահակյանը, եկել էստեղ, բավականին մեծ ներդրումներ է արել, աշխատում էստեղ, ապրելու էստեղ, օգնելու է այստեղ, չգիտեմ, աշխատանքային դեր է բացելու էստեղ։ Արման Սահակյանը նախ շնորհակալություն հայտնեց ջերմ ընդունելության համար, ապա ներկայացրեց իր ծրագրերն ու անելիքները։ Կյանքում քաղաքականությամբ չեմ զբաղվել, որ ճիշտ ասեմ, այս պլանները չեմ ունեցել երբեք քաղաքականությամբ զբաղվելու, բայց անցած տարվա վերջում որոշում կայացրեցի մտնել քաղաքականություն, առաջադրվել որպես մեծամասնական թեկնածու։ Այդ որոշումը ինձ հեշտ չի տրվել, մաղագին դժվար արել, որովհետև կյանքս բավականին մեծ փոխվում ա դրանից հետո։ Բայց և այնպես որոշեց զբաղվել, որովհետև ցանկացած մարդ իր երկրի համար պատասխանատու է և ասենք մենակ բողոքելով, փնփնթալով երկիրը չի դզվի և դրսից չեն գալու մեր երկիրը դզեն։ Իմ կարծիքով ես կարող եմ արժանի ձևի ներկայացնել Երևանում Գյումրիի խնդիրները, ավել ասեմ, ոչ թե ներկայացնել, այլ լուծել։ Քանի որ հանդիպում առողջապահության ոլորտի ներկայացուցիչների հետ էր, չէր կարող վերջիններից չհետաքրքրել թեկնածուի վերաբերմունքը այստեղ առկա խնդիրների վերաբերյալ։ Դուք ընդդեմ դեպքում պատրաստ եք առողջապահության պրոբլեմատիկ հարցերը ցայն բարձրացնել ազգային ժողովի կապատին գնդրու առողջապահության պրոբլեմները, որոնք բազմաթիվ եւ կուտակված պրոբլեմներ ունենք։ Ես համարում եմ, որ պատգամավորը Գյումրուց ինչ-որ ձևի Գյումրիի դեսպանն է Երևանում։ Մենակ ես չեմ, ես պատգամավորն եմ, բնականա պարտավոր են բոլոր պատգամավորները այդ թվում ես ընտրվելու դեպքում ցանկացած հիմնարկության շահերը ներկայացնել Երևանում, ոչ թե տենց ելույթներով, այլ ռեալ լուծումներ գտնելով։ Սարեր ձորեր իհարկե չեմ պատրաստվում խոստալ, բայց այն, որ արժանի կարամ ներկայացնեմ ցանկացած խնդիր և կարամ ակնկալեմ այդ խնդրի լուծում, այդ հաստատ։ Եվ քանի որ հատկապես նախընտրական շրջանում հնչում են տարաբնույթ ու տարատեսակ խոստումներ, որոնց նույնիսկ 30%-ը չի իրականանում, ավելի ճիշտ հավանականություն էլ չկա իրականանալու համար, բուժաշխատակիցներին հետաքրքրեց նաև, թե որքանով է իրատեսական Արման Սահակյանի նախընտրական ծրագիրը, եթե նրա ծրագրերի 30%-ն անգամ կյանքի կոչվեն, Գյումրին ու գյումրեցին շահողի դերում կլինեն։ Արման Սահակյանը նախ զերծ մնաց որևէ մեկի աշխատանքը քննադատելուց, քանի որ համարում է, որ ավելի լավ է ճիշտ նանել, քան նշել, որոնք են ուրիշի սխալները։ Ուղղակի փաստեց, որ յուրաքանչյուր մարդ իր խոստումների համար է պատասխանատու։ Դա է պատճառը, որ ոչ մի ավել բառ նրա նախընտրական ծրագրում չկա։ Ստապ մարդ եմ, ռացիոնալ մարդ եմ, գիտակցում եմ, ինչ եմ խոսում և գիտակցում եմ, որ այդ իմ բառերի համար պատասխան կտամ։ Ձեզ բոլորիդ ասպեմ, իմ համար ամենամեծ հիաստապությունը կնեն, երբ որ ինչ-որ մեկը ինձ ընտրի, հետո ինձնից հիաստապվի, ինչքան է թվա թե բան պաթոսում խոսում, բայց ասպեմ իրականություն, նենց որ հավատացեք, հետո կերև, ամեն դեպքում ես ստեղ եմ, արձադաշտս կա, ֆուտբոլի թիմը կա, ցանկացած մարդ ցանկացած հարցով ինձ միշտ կարա գտնի և ամոթանք տա չարազների համար, մյուսներին չգիտեմ։ Спасибо.
լավ էր, լավ սպասելիքներ պիտի ունենանք, Աստված տա լավ է։ Կուզեք օրիք են դրվի, մեր սիրով, այո։ Ես լրջությամբ ուսումնասիրել եմ պարոն Սահակյանի ծրագրերը, շատ այդ ծրագրերը շատ համահունջ են իմ մտքերի եւ գաղափարների հետ, եւ նրանք իրականանալ են 21-րդ տարում այս կարգավիճակում, եւ ես իմ ձայնը բարձրաթիռ տարում եմ պարոն Սահակյանին։ Գիտենք ու մեծ սիրով կընտրենք իրեն։ Ցանոթացանք մեր պատգամավորի ծրագրերի հետ, մեզ շատ խոստումներ տվեց, ի նկատի ունենք մեր առողջապահության ցանցի համար, մենք հույսով և հավատով սպասում ենք, հույսով ենք, որ կկատարի, որտև ինքը ազնիվ և շնորհալի մարդ է։ Շատ լավ տպավորություն թողեց, մենք հավատով ու հույսով կսպասենք, որ ինքը կկատարի իր խոստումները, թե մենք էլ պարտաճանաչ ճնդրության մասնակցենք, դա մեր քաղաքացիական պարտականությունն է, ծրագրերը ընդունելի է, բայց կատարումն է դժվար, եթե ոչ կատարի, ուրեմն նորմալ վիճակ կլինի։ Իսկ կատարելու համար պետք է ցանկություն, քանի որ նա, ով ուզում է, անում է ավելի շատ բան, քան նա, ով կարողանում է, իսկ Արման Սահակյանը գիտի, կարող է և կանի։ Ձեզանից յուրաքանչյուրը արժանի ապրել հարուստ և զարգացող քաղաքում, ունենալ աշխատանք և վստահություն երեխաների վաղվա հանդեպ։ Ես ուզում եմ նոր շունչ տալ Գյումրիի տնտեսությանը, դարձնել քաղաքը արտաքին ներդրումների համար առավել գրավիչ։ Ես կարող եմ գամել կառավարության ուշադրությունը դեպի Գյումրին և գյումրեցիները։ Ընտրիր զարգացող և կայուն ապագա։ Կանգնիր իմ կողքին և փայլենք միասին դեպի մեր երազած Գյումրին։ Արման Սահակյան, գիտեմ, կարող եմ, կանեմ։ Նախընտրական ընտրապայքարը շարունակվում է։ Գյումրիի Վարդան Աճեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնում կայացավ հանդիպում Շիրակի մարզի հանրապետական կուսակցության ներկայացուցիչների հետ։ Հայաստանի հանրապետական կուսակցության Շիրակի մարզային խորհրդի նախագահ Գյումրիի քաղաքապետ Վարդան Խուկասյանը իր կուսակիցներին և գյումրեցիներին ներկայացրեց ազգային ժողովի պատգամավորության թեկնածու Արման Սահակյանին, նշելով, որ ինքը հավատում ու վստահում է նրան։ Մեծ ժամանակ անցկացնելով Գյումրիում որոշել եմ մեծամասնական առաջադրվել Գյումրիից և դարձել եմ հանրապետական կուսակցության անդամ, և համարում եմ, որ հանրապետական կուսակցության հետ շատ մեծ նախագծեր կարելի անել Գյումրիում, մեծ հաջողությունների հասնել, մանավանդ որ իմ կողքին կան նման ընկեր, ինչպես Վարդան Խուկասյանն է։ $1,000,000 քաղաքային մարզադաշտի կառուցման ու բարեկարգման համար, $25,000,000 Գյումրիի մանկապատանեկան ֆուտբոլին, որը մինչ այդ ֆինանսավորվում էր քաղաքապետարանի կողմից, նախորոք պայմանավորվածություն, որ Գյումրիում Արման Սահակյանի հովանավորությամբ բացվելու է կարի արտադրամաս, և սրանք դեռ սկիզբն են։ Այն բոլոր ծրագրերը, որ ունենք կապված Գյումրիի զարգացման հետ, համառ աշխատանքի, ամենօրյա աշխատանքի արդյունքում հնարավոր է մեծ հաջողությունների հասնել։ Ի վերջո մեծ թափառած բնակարանաշինություն Աղետի գոտում, որում իր անմիջական մասնակցությունն ունի հանրապետական կուսակցությունը Սերժ Սարգսյանի ղեկավարությամբ։ Այսօր հանրապետական կուսակցությունը կառուցում է մեր բնակարանները, 4,000 բնակարան, այս տարի միայն 1,756 բնակարանամուտ նորից կտոնեն մեր գյումրեցիները, բացի դրանից ևս 483 թվականին մենք ընդհանուր առմամբ չենք ունենալու Աղետի գոտի հասկացողությունը։ Արման Սահակյանի իրատեսական և ոչ արհեստականորեն գունավորված վաղվա օրվան և ներկայացվելիք ծրագրերին գյումրեցիները վստահում ու հավատում է։ Դա էլ ավելի է կրկնապատվում, եթե նրան վստահում է նաև իրենց քաղաքապետ Վարդան Ղուկասյանը։ Կարևոր չէ, որ ինքը տեղացի չէ, դա ոչ մի հարց չի փոխում, կարևորն է, որ սրդացավ է։ Ինչ է տեղ ունեցել, մեր քաղաքում ավերագի չվերածվեց մի մարզադաշտ, մեր սիրելի Շիրակի մարզադաշտը, որը Փյունիկյան վերածնունդ կապրի ապրիլի 29-ին, և կարևոր է, որ ինքը մեր քաղաքի համար ծրագիր է մշակել, ու այդ ծրագիրը ունի շատ կարկառու մտքեր, որը պետք է գյումրեցու։ Ես մեծ հույս ու հավատ ունեմ Արման Սահակյանի ընտրության համար, ոչ թե ինչ-որ Արման Սահակյանը ընտրվելու է ինչ-որ ինչ-ինչ, մեծամասամբ մենք գոհ կլինենք, եթե ինքը ստեղծի մեծ աշխատատեղեր, հույս ու հավատ կապենք իրենց հետ և մեր քաղաքը շենացնենք, ուրիշ ոչ մի բան։ Որպես նոր ուժ, որպես նոր ուժ կարելի է հույսեր կապել, մենք սպասում ենք, սպասելիքներ ունենք, դա Աստված իրականացնի։ Նշենք, որ այս քարոզարշավի ընթացքում հանրապետական կուսակցության նման հավաքներն ու հանդիպումները կրելու են շարունակական բնույթ։
Ձեզանից յուրաքանչյուրը արժանի ապրել հարուստ և զարգացող քաղաքում, ունենալ աշխատանք և վստահություն երեխաների վաղվա հանդեպ։ Ես ուզում եմ նոր շունչ տալ Գյումրիի տնտեսությանը, դարձնել քաղաքը արտաքին ներդրումների համար առավել գրավիչ։ Ես կարող եմ գամել կառավարության ուշադրությունը դեպի Գյումրին և գյումրեցիները։ Ընտրիր զարգացող և կայուն ապագա։ Կանգնիր իմ կողքին և քայլենք միասին դեպի մեր երազած Գյումրին։ Արման Սահակյան, գիտեմ, կարող եմ, կանեմ։